Հարցունեմ, փորձեմ սկսել պարտանյութ ներկրողները խնդրի առաջ են կանգնած, որովհետև ամիսներ առաջ որոշում է կայացվել և այդ որոշման արդյունքում ներկրողներին տեղյակ չի պահվել և գյուղատեսական աշխատանքների մեկնարկել է գյուղատեսական աշխատանքները և գյուղացին փաստացի մնացել է առանց պարտանյութի, քանի որ ժամանակին չեն զգուշացրել, կարծում եմ խնդիրը տեխնիկական է և շատ արագ լուծումներ է պահանջում և այս պահին հրատապ չլուծելու դեպքում գյուղացին կկանգնի լուրջ խնդիրների առաջ։ Հաջորդ հարցս վերաբերվում է լաբորատոր փորձակնություններին։ Իմ բազմաթիվ հարցումներին անասնագլխակի գլխականակի անկման հետ կապված տրվում է հետևյալ պատասխանը։ Համապատասխան փորձանմուշներ չլինելու պատճառով չեն կարող եզրակացնել, թե հիվանդությունը ինչից է եղել և կենդանիների անկումը ինչի պատճառով է գրանցվել։ Փաստորեն կա լաբորատորիա, կան աշխատողներ, որոնք պետ բյուջեից վարձատրվում են, բայց չկան պատասխաններ։ Դեպքը մեկ չէ, երկուսը չէ, բազմաթիվ են և հարցս հետևյալն է։ Եթե այդ փորձակնությունները չեն արվելու և գյուղացուն հոդաբաշխ պատասխան չի տրվելու, թե իր կենդանին ինչի արդյունքում է անկում գրանցվել, ինչի համար են պահվում այդ լաբորատորիաները։ Եվ պետք է գյուղացին հստակ պատասխան ստանա իր կենդանիների անկմանը, ինչի արդյունքում է տեղի ունեցել, որտեղ շատ կարևոր հարց է։ Եվ ձեր ուշադրությունն եմ սևեռում այդ հարցին, եթե համապատասխան լուծումներ չգտնեք, շարունակելու ենք այդ ոլորտում անկում գրանցել և որևէ լավ բանի չենք հանգելու։